Բաքվի Սաբայելի շրջանային դատարանը նախորդային 5 ամսով երկարաձգեց Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի նախնական կալանքի ժամկետը։ Դրանից առաջ էլ երկարաձգվել էին Բաքվի բանտերում պահվող Արցախցի մյուս նախկին պաշտոնյաների, Արցախի նախկին նախագահների Արկադի Ղուկասյանի, Բակո Սահակյանի, Արայիկ Հարությունյանի, նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանի, ազգային ժողովի նախկին նախագահ Դավիթ Իշխանյանի, պաշտպանության նախկին նախարար Լևոն Մնացականյանի, գեներալ Դավիթ Մանուկյանի կալանքները։ Ռուբեն Վարդանյանի ընտանիքը կոչ է անում միջազգային հանրությանը պահանջել Վարդանյանի և մյուս 22 հայ բանտարկյալների անվերապահ ազատ արձակումը։ Վարդանյան ընտանիքը հայտարարությունում նշել է, որ 8 ամիս շարունակ Ադրբեջանի իշխանություններն արհամարել են միջազգային իրավունքը և մարդկային արժանապատվությունը, Ռուբեն Վարդանյանին պահելով անազատության մեջ առանց դատավարության պատշաճ գործընթացի։ Նրանք շարունակում են հրաժարվել հայտնել, թե երբ տեղի կունենան պատշաճ դատավարություն կամ լսումներ իրենց այսպես կոչված մեղադրանքների հիման վրա։ Վարդանյանի կալանքը ևս 5 ամսով երկարաձգելու այս որոշումը առանց պատշաճ իրավական ընթացակարգի մարդու հիմնարար իրավունքների հերթական կոպտագույն խախտում է։ Վարդանյան ընտանիքը հիշեցրել է շինծուքրյական գործերի մասին ու հորդորել դեմքով դառնալ դեպի այն ապօրինությունները, որոնք արվում են առանց որևէ փաստարկված իրավական հիմնավորման Բաքվի բանտերում հայտնված հայերի նկատմամբ։ Մինչ Եվրախորհրդարանի բանաձևի, Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի պատժամիջոցների մասին օրինագծի և Ֆրանսիայի Սենատի բանաձևի միջոցով շարունակվում են ուժգնանալ Ադրբեջանի վրա միջազգային ճնշումները, մենք Վարդանյան ընտանիքը կոչ ենք անում միջազգային հանրությանը, կառավարությունների, բիզնեսի ու քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին պահանջել Ռուբեն Վարդանյանի և մյուս 22 հայ բանտարկյալների անվերապահ ազատ արձակումը, եթե Ադրբեջանը ցանկանում է պահպանել կոպ 29 հյուրընկալելու արտոնությունը, որը հրճակել է որպես խաղաղության կոպ։ Վարդանյան ընտանիքի միջազգային իրավախորհրդատու Ջարեդ Գենսերը նշում է, փաստերը համադրելով պարզ հետևություն կարելի անել. Բաքուն բացառապես քաղաքական գործընթաց է իրականացնում առանց իրավական որևէ տարի։ Կալանքի ժամկետի երկարաձգումների միակ բացատրությունը այն է, որ այս գործը քաղաքական է և որ Ադրբեջանը Ռուբեն Վարդանյանի դեմ որևէ փաստացի ապացույց չունի նրան դատապարտելու համար։ Հետևաբար նա պետք է անհապաղ և անվերապահորեն ազատ արձակվի։ Գենսերը նշում է նաև խափանման միջոց կալանքի բազմակի երկարաձգումները առանց գրավի դիմաց ազատ արձակելու մերժումը հիմնավորելու անհատականացված ու կոնկրետ որոշման Ռուբեն Վարդանյանի իրավունքների հերթական կոպտագույն խախտումն է համաձայն քաղաքացիական ու քաղաքական իրավունքների մասին միջազգային համաձայնագրի, որին Ադրբեջանն անդամակցում է։ Տիգրանուի Գուրղինյան, ժամը լրատվական։